ես այսօր ինձ հետաքրքիր է ուղղակի, ես Google-ում ընտրեցի Գելակի նախկինում Սերժ Սարգսյանի համար իրականացած նման հարցումները։ Նմանության ես ձեր 2013 թվականի ընտրություններից առաջ Գելակը Սերժ Սարգսյանին տալիս էր 66%, իսկ երկու շաբաթ հեղափոխությունից առաջ Գելակը հարցում էր անցկացնել, որտեղ Կարեն Կարապետյան և Սերժ Սարգսյանը առաջատարներն էին վարչապետի ընտրվելու բանը։ Միասին հալ չէ կամ առաջ։ Ինչի՞ գիտեմ, ես կարծեմ 75% հավանականություն էին տալիս, որ լինելու է կամ Սերժը կամ Կարեն Կարապետյանը, եթե չեմ սխալվում, բայց ուրեմն ասեմ, նմանատիպ հարցումները, գիտեք, հիմա կարելի է ուրիշ մի քիչ բան վերցնել, բան աուդիտորիա, հա, հարցում անցկացել, որտեղ Նիկոլ Փաշինյանը 3% չի հավաքի։ Այսինքն դա շատ հեշտ է հարցումները բան անել, մանիպուլացնել, հա, ու ցույց տալ այնպես, ոնց որ պետք է, այնպես որ հարցումներին հավատալ պետք չի։ Օբյեկտիվ թիվը եղել է ընտրությունների ժամանակ, եթե հաշվի չառնեն, որ ընտրություններից մասնակցել է 46% ընդամենը, բնական է, այս երկու տարվա մեջ շատ մեծ անկում է ապրել իշխանության վարկանիշին, հենց որ ուզենել չեն կարող 85% ունենալ, այսինքն եթե դու 73%-ով ընտրվել ես, դու չես կարող երկու տարի հետո խայտառակ բանից հետո կկայանա, թե ոչ։ Գիտեք, ինձ թվում է դա բնական պետք է ճանապարհով տեղի ունենա, ինքը արհեստական չի կարող տեղի ունենա, և կարծում եմ պարզապես լրջի հասունացել այդ կոնսոլիդացիայի պահը, և նախ կոնսոլիդացիոն փորձերը, եթե հիշում եք, վատ էին ավարտվում մեր բանի մեջ, էլի իրականության մեջ քաղաքական, այնպես որ ես վստահ չեմ, որ այս պահին այդ կոնսոլիդացիան նույնիսկ պետք է։ Ես տեսնում եմ, որ շատ քաղաքական ուժեր են արդեն իրենց հայտարարություններով, իրենց գործողություններով ուրեմն առաջարկում Նիկոլ Փաշինյանին հրաժարական տալ և ձևավորել նոր կառավարություն և այլն։ Ինձ թվում է, որ այս պահին ավելի դրամաբանական է, որ ինքն իրեն դա այդ ամենը հասունանա, ոչ թե արեստացին լինի, այլ տարբեր քաղաքական ուժեր, տարբեր քաղաքական գործիչներ անեն հայտարարություններ և հասարակությունը պատրաստեն և հասարակական կարծիքը պատրաստեն նրան, որ Նիկոլ Փաշինյանը պարզապես կարող չի, ինքը ունակ չի երկիրը ղեկավարել, խնդիրը այնտեղ է, պետք չի մեղադրել ժողովրդին, որ ժողովրդը սխալ ընտրություն է արել, պետք չի բան անել, որ ինչ որ եղել է սխալ է եղել, ամեն ինչ եղել է ինչ-որ բնական ինչ-որ բացատրություն ունեցել, հա, Սերժ Սարգսյանի դեմ ցույցերն էլ իհարկե ես չեմ կարծում, որ կարելի է բան անել, մեղադրել ժողովրդին, թե ինչ էիք դուս եկել, դժգոհային դուս էին եկել, հա, հիմա երկու տարի անցել է, հիմա հարցը նրանում չի, որ Նիկոլ Փաշինյանը լավն է թե վատն է, հարցը նրանում է, ինչ արդյունքների ենք մենք հասել այս երկու տարվա մեջ իր կառավարման ներքո այս երկրի։ Բացարձակ ոչ մի վրեժխնդրության և բանի ցանկություն չունեմ ես, որ չգիտեմ, բռնեն դրան, չգիտեմ, նստացնեն, աքսորեն երկրից, չէ, ուղղակի մենք ունենք երկիր, որը գտնվում է ծանր վիճակում, այս ծանր վիճակից իրեն պետք է հանել։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը կառավարություն չի կարողանալու դա անել, ես երկու տարի է այդպես, երկու տարի առաջ է այդպես կարծում, և հիմա եմ այդպես կարծում, պետք է նոր կառավարություն, պետք է նոր վարչապետ, պետք է նոր նախարարներ, պետք է նոր ծրագրեր, նոր տեսլական, 5, 10, 20, 30 տարվա պլանով գծած ինչ-որ ճանապարհային քարտեզ, որտեղ այս երկիրը չի կարող ապրի օրվա իրադարձություններով, այ այսօր եկեք սենց անենք, հա, վաղը նենց կանենք, պետք է լինի ինչ-որ երկարաժամկետ ռազմավարություն և դրատակ մշակված կոնկրետ գործողությունների պլան, ինչը մենք չենք տեսել այս երկու տարվա մեջ և կարծում եմ, որ չենք էլ տեսնի, որ պարզապես, որովհետև այս կառավարության մեջ ոչ մի բան չի հասկանում։